Acum vedeți să iau apoștul noastră, dacă în cazul Ghebuța nu afăcă. Marnă Bogosani, mă urmă, că mulțumesc. Căpii Bogosani. Adărjan, dar părăr, ies cișnea să țară, cu data hază de nega, ce trebuie să iete în bău, pe încât mă orientea ca amerjman, ies de primul lor, vercinis paștuna, varuna, ientea կասեցման կոնեմ, հարցի ինչում է, դատախազը երբ որ գրել է, համենադեպս ինքը չի նշել մեկ այլ փաստ, որ մեր տրված հաղորդումից հետո, հանցագործության մասին հաղորդումից և բարձրաձայնումից հետո, 2021 թվականի դեկտեմբերի 17-ին քաղաքապետարանը ավականում իստում ինքը գտավ, որ այո, նոր բարեկարգումը անիմաստ կարողության։ Հիմա իմոտ հարց առաջանում, եթե տարիներ ի վեր ինքը գործել է և ամեն տարի տարեկան 5.100.000 դրամ հարկադրումների միջոցներից ծախսվել է տնօրենի և հաշվապահ, սա միակը չի, ես դեպքերը շատ են և եթե քրեական վարույթ նախաձեռնվի, մենք առնվազն մի 4-5 դեպքեր բերել էին, որ աշխատանքները չի կատարել։ Հիմա դատախազի գրած առատությունը հակասում է 2021 թվականի դեկտեմբերի 17-ին ավական ընդունը որոշմանը։ Հիմա կամ դատախազն է սխալ, կամ ավականը, ես ինձ ճիշտ ու սխալ չեմ կարող որոշել։ Եթե ինքը գտնվա, որ այնուհետև շատ լավ աշխատում էր, քաղ պայմանագրով մարդիկ էին ընդգրկված, բայց ինչով է բացատրվում, որ 2021 թվականի դեկտեմբերի 17-ին, երբ որ մենք ավական քաղաքապետարանի հետ իրազեկել, որ կոնկրետ այս նոր բարեկարգում ՏԲ-ի հաղորդում ենք ներկայացնում, անհապաղությունը որպես իր ֆունկցիաները չկատարած, շատ հետաքրքիր է, բայց այս ամենի պատասխանը ոչ դատարան կարողատավոր չի, այս ամենի պատասխանը կարողատրվում է քրեական շրջանակներում։ Եվ ես դիտում եմ, որ այս երկու տարի ունավոր եմ ձգտվում, որտեղ այս բանի ես երբևէ դատական նիստեր չեմ քաղաքականացնում, բայց միգուցե եւ ժամանակին ընդունված որոշումը կկարողանար քաղաքացիներին ճիշտ կողմնորոշել քաղաքապետի ընտրության մեջ, որտեղ այն անձը հայ մարության ու մորուքսակապարվել է, ըստ էության այս հաղորդումը վերաբերվում է նաև իրեն։ Իսկ մենք այսօր սեպտեմբերի 17-ին ընդունված չունենք որևէ որոշում, որտեղ դատախազությունը ոչ միայն դատական նիստերի չի ներկայացել, այլև տարատեսակ SMS ներարկելով արտակայացնում։ Սա ես բնականաբար դիտում դատախազի ոչ ներկայություններ կարող ոչ էլ իրադրվածը, ես պնդում եմ իմ բողոքը, նաև պնդում եմ այն հանգամանքը, որ ինչ հետաքրքրություն անցկացվել ես չգիտեմ այն ժամանակ։ Ես նույնիսկ անցյալ դատական նիստին գիտեի Նարեկ Կիրակոսյանը ձայնագրությունը կա, ես հետո ձեզ դիմացան ռիփլեին զանգարել և կինը այս Կիրակոսյանը, նման բան չի եղել, սա առաջին դեպքը չէ, որ ոստիկանության մարմինները աշխատում են ու հետ չհարաբերվել, ոչ հեռախոսով, ոչ էլ, սա առաջին դեպքը չի, մենք սենց բազմաթիվ աղորանի դատարանում է գործ բողոքակի չի եղել նման բան, այսինքն ես որպես հաղորդում տվող անձ զրկված եմ եղել բացատրություն տալուց և իմ հաստատները ներկայացնելուց։ Ես գտնում եմ, որ միանշանակ ոստիկանության ես որոշում պետք է վերացվի, այլ բան չունեմ ավերացնելու արժանապատվությունը։ Այն դատարան ժողովրդությունը հայտարարել է ավարտած խորհրդատվության որոշում կայացնելու, որ դրանք այսօր մի դատական նիստերի տարածքում 10 օր անցել։ Որոշում ժողովրդությունների մասին 12 սեպտեմբերի 2023 թվականի քարակերտը Հայաստանի Հանրապետության Հանրապետության դատարան